Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի մեջ դիքրանագերդի պատմական բարիսներուն մեջ կշարունակվին մաքրման և վերականգնման աշխատանքները։ Հայաստանը Լիբանան ուղարկված օգնության հատուկ չվերթը կգայանա օգոստոսի 8-ին։ Հայաստանի Հանրապետության մեջ մեկ ամիսով երկարացավ արդակարգ թրությունը։ Բեյրութի մեջ տեղի ունեցած բայթունի հետևանքով զոհված հայերու թիվը հասած է 11-ի։ Ջավախքի Արաքվա քյուղի գամուրջի գառուցումը ավարտին կհասնի։ Անհայտ անձեր գրաքված են Սևրիայի մեջ ամերիկյան ռազմագայանի վրա։ Ասկայն ֆիլհարմոնիկ նվագախումբը կցայնագրե և կտեսագրե Բեթովենի բոլոր 9 սիմֆոնիաները։ Արևմտյան Հայաստանի դիքրանագերդ քաղաքի ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին ներառված պատմական բարիսներու մեջ կշարունակվին վերականգնման և մաքրման աշխատանքները։ Բարիսներուն մեջ կկատարվին երկու տեսակի աշխատանքներ։ Առաջինը քաղաքապետարանի կողմէ բարիսպի աշտարակներուն իրականացվող մաքրման աշխատանքներն են։ Երկրորդ փուլին նպատակատրված է մաքրել ևս 17 աշտարակ, այնուհետև կսկսին վերականգնման աշխատանքները։ Հայաստանի Հանրապետության Կառավարության կողմէ Լիբանան ուղարկվող հրադաբոկնության հատուկ թռիչքը տեղի կունենա օգոստոսի 8-ին։ Այս պահին գործադիրի օգոստոսի 6-ին իսկ ժամանակացավ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Դիքրան Ավինյանը։ Արդեն իսկ նախապատրաստական աշխատանքները կընթանան այսօր երեկոյան կամ փոխճացնենք ծրագիրը։ Օրվա վերջո արդեն վերջնականացված կլան մեր քրասենյակի մեջ քննարկվող դարբերակները և շաբաթ օրը թրիչը կգազմագերբվի, ասավ Ավինյանը։ Վարչապետի մամուլի քարտուղար Մանեկևորյանը հայտնել էր, որ Հայաստանի Հանրապետության Կառավարությունը մշտական գաբի մեջ է Լիբանանի Կառավարության և համայնքային կառույցներու ղեկավարներու հետ եղբայրական Լիբանանին օգնություն ցուցաբերելու նպատակով։ Հայաստանի մեջ արտակարգ թրությունը երկարացեքվի ևս մեկ ամիսով, որը կլա վերջին երկարացուկումը։ Այդ մասին բարետադան նիստեն ետք տեղի ունեցած ճեպազրույցի ժամանակսավ փոխվարչաբետ բարետ Դիքրան Ավինյանը։ Ավինյանը ընդգծեց, որ շարք մարքեթներ կմեղմացվին, մասնավորապես կվերանայվի օդար երկա քաղաքացիներու մուտքի հարցը, ապրանքներու արդահանման սահմանափակումները, հանրահավաքներ անցկացնելու, հանրային միջոցառումներու անցկացման հարցը ասավան։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության մեջ արտակարգ թրություն առաջին անգամ հայտարարվել էր մարտի 16-ին, որ մեկ ետք մի քանի անգամ երկարացկվեր է։ Բեյրութի մեջ օգոստոսի 4-ին տեղի ունեցած բայթունի հետևանքով զոհված հայերու թիվը հասել է 11-ի, վիրավորներու թիվը կհասնի մինչև մի քանի տասնյակի, կհայտնե Զարես Սինանյանը։ Զոհերու ընդհանուր թիվը այս պահի թրությամբ 1371 է, անհատ կորած են մի քանի տասնյակը, վիրավորներու թիվը կանցնի 5000-ը։ Անձնակատարի քրասենյակը և ես անձամբ կապաստադեր էինք Լիբանանի հայ համայնքի հոգևոր գրթական առողջապահական, բարեկորձական, լրատվական տասնյակ կառույցներու ներկայացուցիչներու և Հայաստանի Հանրապետության թեսպան Վահագն Աթապեկյանի հետ, կատարել Բեյրութի իրավիճակի ու կարիքներու նախնական քննահատում։ Ըստ համայնքին ստացված տեղեկատվության, այժմ համայնքին մեջ առկա են հետևյալ առաջնային կարիքները՝ թեղորայքի դրամատրում կամ քնել օգնություն։ Առաջնային անհրաժեշտության սնունդ և չուր, հայահոց թաղամասներուն մեջ բնակարաններու, խանութներու, եկեղեցիներու, հանրային կենտրոններու վերանորոգման ֆինանսական աջակցություն, հայրենաթարցի ցանկացողներու վերաթարցի գործընթացի հեշտացում և աջակցություն, հայտնել է Սինանյանը։ Լիբանան հայերուն հրադաբոկնություն ցուցաբերելու համար հատուկ հաշվի համարպածվել է Հայաստան Համահայկական Հիմնադրամին։ Արմենպրեսը այս մասին տեղեկացուցել է Հայաստան Համահայկական Հիմնադրամի գայքեն։ Անցյալ տարի ախալքալակի շրջանի Արաքվա քյուղին մեջ սկսած կամուրջի շինարարությունը կշարունակվի և կավարտվի այս տարի, գահաղորդել JNews.gi-ի գայքը։ Արաքվայի մեջ օգնություն քյուղին ծրագրի շրջանակներուն մեջ կշարունակվի անցյալ տարի մեկնարկած կամուրջի շինարարությունը և քյուղի համար նոր մարզակույտ ցերկ կփերվի։ Այս տարի, ինչպես 2019 թվականին օգնություն քյուղին ծրագիրով, Արաքվա քյուղը ստացել է 16,000 լարի։ Ըստ Արաքվա քյուղի մեջ քաղաքապետի ներկայացուցիչ Ղազարոս Հունանյանի, ինչպես անցյալ, այնպես էլ այս տարի քյուղի գումարները կձախսվին գամուրջի շինարարության և մարզակույտ քնելու համար։ Անցած տարի գամուրջի շինարարությունը չի ավարտված համապատասխան միջոցներու բացակայության պատճառով։ Սուրյո հյուսիսարևելքին մեջ գտնվող Հասակե նահանգին մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու զինյալ ուժերու անօրինական ռազմագայանը հայտնվել է հրթիրային գրագի տակ, գահայտնե սուրյական Ալ-Ուատան թերթը։ Վարպերականի տեղեկություններով ռազմագայանը, որը կգտնվի Ալ-Շադադի քաղաքին մեջ, հարձակման ենթարկվել է անհայտ անցած կողմը։ Վերջին ամիսներուն ԶԼՄ-ներուն մեջ վարպերապար տեղեկություններ տարածվել են սուրյական Հասակե և Դերձոր նահանգներուն մեջ անհայտ ստորաբաժանումներու կողմը Ամերիկա Միացյալ Նահանգներու զինված ուժերու վրա վարպերապար հարձակումներու մասին։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը ծերնարգել է աննախադեպ մասշտաբի ծրագիր։ Նվագախումբը ուխտագնացություն թեպի Բեթովեն Փարադոնի շրջանագին կցայնագրե և կտեսագրե հանճարեղ կոմպոզիտոր Լիտվիկ վան Բեթովենի բոլոր 9 սիմֆոնիաները։ Եվրոպային հրավիրված մեծանույն հնչյունային և ցայնային ռեժիսոր Էվերետ Բորդերի ղեկավարությամբ
Վերջինս կամակորձակցի աշխարհի լավագույն դիրիժորներու, մենագադարներու, երաժշտական կոլեկտիվներու հետ եւ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբի կատարմամբ Խաչատրյանի թիվ 2 եւ Չայկովսկի թիվ 6 սիմֆոնիաներու վերջերս կատարված ցայնագրությունները ունգնտրել են իդ մեծ ուրախությամբ իր ցանկությունը հայտնելը իրականացնել Բեթովենի բոլոր սիմֆոնիաներու ցայնագրություններն ու դեսագրությունները։ Ինչի իսկապես մեծ բադիվ Հայաստանի եւ նվագախումբի համար։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբի արվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Էդուարդ Թոփչյանը գտնկծե այս Հայաստանի երաժշտական պատմության մեջ աննախադեպ ձեռնարկ է։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբի արվեստական ղեկավար եւ գլխավոր դիրիժորի խոսքով ուխտակնացություն թեպի Բեթովեն Փարադոնի նախապատրաստական աշխատանքները սկսած էին թերևս 1.5 տարի առաջ։ Փարադոնին պետք է մասնակցեին եւ Հայաստան ժամանային բազմաթիվ ջանցված մենագադարներ եւ դիրիժորներ, սակայն այս պահին ամենաիրադեսական դարբերակը սիմֆոնիաներու ցայնագրությունն է։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Վան դեպի Վան ստեղծագործությունը։Ողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։